Ողջույն, սիրելի կոլեգաներ, ուզում եմ ձեզ ներկայացնել իմ գնումները, որոնք ես նոր եմ ստացել, ինչի համար շատ ուրախ եմ և գոհ եմ։ Ճիշտն ասած, ես այս անգամ ստացել եմ իմ աղջկա հագուստը ձմեռային շարքի համար, հա, ես շատ գոհ եմ այս բլուզից, ինչու այն բավականին հաստ է, աղջիկներ ջան, սովորաբար լինում է, որ մենք վերցնենք գործվածք և այն բավականին հաստ չի, սա բավականին հաստ է, բավականին տաք է, ես այն վերցել եմ իմ աղջկա չափով, բայց ինքը մի քիչ մեծ է, եթե դուք կընտրեք այս սվիտրը, ապա այն ընտրեք և եթե մի չափ փոքր ինձ թվում է, նո ամեն դեպքում ինքը շատ լավն է, ոչինչ, որ մի քիչ մեծ է, ես միշտ աղջկաց վերցնում 146-ը, ինքը ինձ թված մի քիչ մեծ է եկավ աղջկաց, բայց ամեն դեպքում ինքը շատ գոհ է, շատ սիրուն է, մատիրիալը շատ հաստ է, ինձ շատ դուր եկավ մատիրիալը այս վիտրին, ինքը իրոք ձմեռային է և շատ լավն է։ Ես վերցել եմ նաև բեյսիկի սերիայից այս բլուզը, ես վերցել եմ շատ բան էլ բեյսիկի սերիայից, գոհ եմ մաքուր բամբակ է, ասեմ, որ ընդհանրապես լվանալուց, ցանկացած ռեժիմով լվանալուց ոչ մի բան չի լինում այս սերիայի հետ, այնպես որ ես այն ձեզ խորհուրդ եմ տալիս։ Եվ բեսիքի սերյան, և մյուս սերյանների հարկեն նույնպես։ Ես շատ գոհ եմ այս շրջազգեստից, աղջիկներ, նախ և առաջ ինձ դուր է եկել, իրա շկեղ տեսքա, անկեղծ ասած, այն իրոք շկեղ տեսք ունի, այնցպես վերևի մասում ռեզինա, ձգվող, փայլուն, շատ սիրուն գոտի ունի, սա նույնպես 146 չափն եմ վերցրել աղջիկս համար, շատ սիրուն է և ինքը անպայման կհագնի։ Ես վերցրել եմ ներքնաշոր մայկա աղջկաս համար, այսպես ինք այսպեսի սիրուն փաթեթավորման փայեկել, այսպես փաթեթավորված էր շատ սիրուն կոդ արտիկուլ 510-028, մաքուր բամբակ, բավականին բարձր որակ, շատ դուր եկավ, ես երկու հատ եմ վերցրել սրանից, շատ որակել, բաց վարդագույն տեսք ունի, նույնպես շատ գոհ եմ։ Ես ստացել եմ տղայիս բլուզը, ես վերցրել էի նաև սրա շալվարը, և ես ստացել նաև բլուզը, նույն ոնց որ ասած շարքի, շալվարը նույնպես շատ լավն էր, և ես նաև ստացել սրա բլուզը։ Ես հավանում եմ, շատ սիրում բան է, տղաս նույնպես հավանում եմ, մաքուր բամբակ եմ, այս մասերում ռեզինից, շատ շատ լավն է, տեսնեմ կգտնենք արտիկուլը, արտիկուլ 19-25-02, ես ստացել եմ ամուսնուս բոթասները, ես այն վերցրել եմ բալի տանելու համար, կտորից է, շնչող է, թեթև է, հարմարավետ է, ինձ շատ դուր եկավ այսպիսի բոթասներ, տեսնեմ կաղ եմ գտնել արտիկուլը, տեսնենք ծյունը սինին լան, շանցա, ստեղ արտիկուլը գրվում, այսինքն արտիկուլ 88-46-18, այսպիսի շնչող, ես կասեի սա ավելի ամառային, տենց ասեմ կամ գարնանային բոթասները, այսպես, որտև այն կտորիցը և իհարկե ձմռան այն չի լինի հագնել, ես վերցրեցի այն բալի տանելու համար, բոլորից գոհ եմ։ Տաքս, ուրեմն, ես ձեզ կասեմ տրիկատաժնայի տալստովկը դլյա ձևքի չէ վերսիկևը ռոզվի, արտիկուլ 19-96-19, մայիչկը դլյա ձևքի ռոզվը արտիկուլ 51-00-28, սյուգնը յուպկը դլյա ձևքի արտիկուլ 52-02-47, և գործված վյազնի ջեմպեր սուզորը դլյա ձևքի 52-06-03,
տաքսիկիկ, ես դες նաև գները ասեմ, սովորաբար մեր գոլեգաները խուսափում են հագուստից կարծել որ այն թանկ է, բայց ես ձեզ ասեմ, որ այն ընդհանրապես թանկ չի։ Եկեք ես ձեզ նաև ասեմ գները։ Տաքս, ուրեմն ամուսնոս կոշիկները ես գնել եմ 13,670 դրամով, եկեք հասկանանք, որ այսպիսի կոշիկները շուկայում ավելի էժան, ու հնարավոր չի գտնել այսպիսի որակ, անկեղծ ասած շուկայում, և այսքան մատչելի։ Տաքս, տղայիս բլուզը ես գնել եմ 7190 դրամով, 7190 դրամ, կարծում եմ, որ շատ լավ եմ, տակ մայեչկայի գինը եկեք տեսնենք, մայեչկա դլա ձևչկի գինը 2150 դրամ, այսպես շրջաս գեստի գինը, մայեչկը տլստուկ դինը, շրջազ գեստը ես վերցրել եմ 7190 դրամով, շատ սիրում բան է, տեսեք ինքը սենց այսպես ուզորներ ունի, իրա մեջ շատ դուրեկավ։ Տաքս, այս բլուզը, կատույով բլուզը 7190 դրամ եմ ես գնել, ահա, այսպես շատ սիրուն, և բեյսիկի բլուզը ես գնել եմ, տաք ստոստովկը, ռոզվայը, մալինովի, 5030 դրամ ես վերցել եմ այս բլուզ աղջիկաս համար, աղջիկներ, ահա, տեսեք, գները մեզ մոտ նույնպես մատչելի են, ինպես որ ես խորուրդ եմ տալիս, և ձեզ նույնպես մաղթում եմ հաճելի գնումներ, ցտեսություն։